Georgian, Volorit, Volorit, Volorit kantrume. Georgian, Chile svelu inche maselu. Nara sus. Ժողովուրդյան, խնդրում եմ սոցիալական հերարուրություն, լրագողներ, արգելի լրատվամիջոցներ, մի քանի քայլ հետ գնացեք, որ կարողանանք իրար լսել։ Այս դուք կլսվի։ Արգելի, սիրելի ժողովուրդյան, ձեզ ցավը տանեմ, երկու վարգյան, ինչ որ ասեմ լսենք, մենակ ես խնդրում եմ, որ հանգիստ ուշադիր լսենք, այսօրվա այս սարկածը հայոց քաղաքականը ուզում են ճնշում գործադրեն, շատ տաշ, բախացնեն, բայց ես այսօր ձեզ ասում եմ, որպես ծառուկյան գագիկ, անպարարականի տղա լինեմ, թե հետ կանգնեմ, այսօր ոչ չի կարող ավնի, պետք է չանի, ուզում ձեզ ասել, ամենակարևորը իմացեք, ինչ ուզում ասարկեն, չսարկեն, չորը մարդին չի կպնելու, ձեզ ցավը տանեմ, պատրաստ եմ ամեն ինչի, այդ խաչ, այդ վստահությունը, եղել է հնուց, 15 թվականից, ամեն ինչ առաջարկել են, չեմ համաձայնվել, այսօր էլ առաջարկել են, չեմ ես ոչ մի բանի կարիք չունեմ, ամենակարևորը ով ինչ խոսք ա տվել, ինչ պարտավորություն վերցրել է պետք է կատարի, երկու տարի ոչ մի բան, բոլորը ձախողված ա, ասել եմ, որ այսօր մարդիկ համապատասխան իրենց տեղերում չեն, ափորձ են, եւ այսօր բոլորը ձախողված ա, այսօր ամեն օր ի վնաս ա ժողովրդի պետությանը, արտաքին քաղաքացիություն, ներքին քաղաքացիություն, սոցիալական խնդիրներ, տնտեսական, առողջապահական, համաճարացի, հարգելի քաղաքացիներ, համաճարակը դեկտեմբերից տարածվում ա, մարտին ես եմ ասել, որ աշխատանքը չեմ գնացում, այսօր լիարժեք պետք է աշխատանք կատարեն, մարզերում, մարզկենտներում ինչև այսօր հիվանդանոցներ չկան, որ մարդկանց ստուգեն, տեստեր ընդունեն, գոնե իմանան ով ով ա, այլ լիարժեք այսօր ամբողջ մարզերում, սաղ ժողովուրդը շփվում են, սաղ տարածվում ա, այսօր Երևանում սաղ մասկադրեք, թե չէ տուգանում են, այսօր նորից եմ ասում, ժողովրդի մեծամասնությունը վարակված ա, այսօր պետք է լուրջ քայլ կատարեն, այսօր պետք է տեստ որեն բոլորին, առանձնացնեն, բայց ոչ տեստ ունեն, ոչ էլ քայլ են կատարում, դա բորցան նշանա, ամենակարևորը ձեզ ուզում ասել, այո, քաղաքական ճնշումը պարտադրված, որ ձենները կտրեն, ասում եմ, ով կտրի անբարոյականի տղա է, ոնց 15 թվականին եղե, հիմա նորը, բոլոր մարզերի պատասխանատուներին, կազմակերպելով, տանելով, բոլորն էլ պատրաստ են, ժողովրդյան, այսօր հիմնական խնդիրը նորից եմ ասում, հարցերի պատասխանը թող տան, կարող եմ ասել, որ 300-400 հազար մարդ անգործ ա, կարող եմ ասել, որ այսօր այս պայմաններում մարդը չի կարողանում մի կտոր հաց վաստակի գույք արգեն բարձրացնում, այսօր ներսից գումարներ փոխանցողից, որ գնացել է իր տունը պահելու, գումար են այսօր տոկոս են պահում, գոնե մարդը պայմանները պետք է լուծվի, մարդը կարողանա իր ընտանիքի հարցերը կարգավորի նոր, ժողովրդյան, ես ձեզ ասում եմ, որ այսօր 3 ամիս հետո սով ա լինելու, սով, համաճարակը չի կանգնում, մինչև լիարժեք մասսայական գլոբալ խնդիր չլուծեն, ես ասում եմ, պատրաստ եմ, նստացնում են անօրինական սարկած, բայց ով անօրինական սարկածին աջակցում ա, թող ոչ մի բան չմոռանա, որ դրա համար ինքը պատասխան ա տալի պետության, ժողովրդի և իմ առաջ, ես դա երբեք չեմ մոռանալու, օրինական ցանկացած հարցի պատասխան
տան ունեմ, ավելի բացվածքով, ավելի տեղատեղիմ, բոլոր ոլորտներով ծեցավ տանեմ։ Հիմա ես գնում եմ հարցաքննության, թե չգիտեմ ինչ հարցեր են պատասխանել։ Պարոն Ծառուկյան, 35 Բանկերը ստատիկ տողներ ականատես է կլինում։